Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր մենք անդրադառնալու ենք շտեմարանում առկա մի շարք այլ խնդիրների լուծմանը։ Հուսով եմ տեսանյութը ձեզ համար արժեքավոր կլինի եւ դուք անպայման կսեղմեք հավանել կոճակը եւ կբաժանորդագրվեք Biomed Mariam YouTube-յան էջին։ Սկսեցինք։ Այժմ լուծենք առաջին խնդիրը։ Հաշվել օրական կատարած շնչառական շարժումների թիվը, եթե առողջ մարդը 16 ժամ արթուն եւ հարաբերական հանգստի վիճակում է, իսկ 8 ժամը քնած։ Լուծում. Արթուն եւ հարաբերական հանգստի վիճակում մարդու շնչառական շարժումների թիվը 1 րոպեում 16 է։ Քնած ժամանակ 12։ Այս թվերը պետք է անգիր իմանանք, սիրելի սաներ։ Ուրեմն, եթե 1 րոպեում մարդու շնչառական շարժումների թիվը 16 է, ապա 60 րոպեում կլինի X։ Փաստորեն 60 րոպեում մարդը կատարում է 960 շնչառական շարժում, սա 1 ժամվա համար։ Եթե 1 ժամում 960 շնչառական շարժում է կատարում, ապա 16 ժամում կկատարի 15360 շնչառական շարժում։ Սա վերաբերվում է այն դեպքի համար, երբ մարդը արթուն վիճակում է։ Քնած ժամանակ 1 րոպեում մարդը կատարում է 12 շնչառական շարժում, 60 րոպեում նա կկատարի 720 շնչառական շարժում, սա 1 ժամում։ Փաստորեն, եթե 1 ժամում 720 շնչառական շարժում է կատարում, հետևաբար 8 ժամում, որտեղ նա 8 ժամ քնած է եղել, X 8 ժամում մարդ կկատարի 5760 շնչառական շարժում։ Ինչպես նկատեցիք, խնդիրը բավական պարզ էր, եւ ինչու ենք տեսանյութը սկսում նման պարզ խնդրի լուծումով, որպեսզի ավելի բարդ խնդիրները լուծելիս մենք կարողանանք այս քայլաշարը արդեն շատ լավ, անգիր, գրեթե անգիր իմանանք եւ հասկանանք բոլոր հաջորդ քայլաշարերը։ Այժմ կլուծենք երկրորդ խնդիրը, որը շատ ավելի բարդ է։ Խնդրում եմ ուշադիր եղեք, կարող եք թուղթ ու գրիչ վերցնել եւ ձեր մոտ նշումներ կատարել։ Խնդիր համար 2. Ինչպես է փոխվում 5 մետր երկարություն, 4 մետր լայնություն եւ 3 մետր բարձրություն ունեցող սենյակի օդի բաղադրության մեջ թթվածնի ածխաթթու գազի տոկոսային պարունակությունները մարդու 8 ժամյա քնի ընթացքում։ Ինչպես դուք նկատում եք, այս խնդիրը կարելի է քնության ժամանակ տարբեր թվերով ներկայացնել սենյակի չափսի տեսանկյունից, ոչ թե մարդ քնի 8 ժամ, այլ քնի 10 ժամ կամ 5 ժամ, կամ հնարավոր է, որ ոչ թե քնին անդրադարձած լինի խնդիրը, այլ արթուն վիճակին, ինչևէ։ Մենք հիմա կլուծենք կոնկրետ խնդիր 2-ը այս տարբերակի դեպքում, եթե դուք ցանկություն կունենաք, մենք կարող ենք նաև այլ խնդիրներ լուծել, որտեղ սենյակի չափսերը տարբեր կլինեն եւ նաև քնի տևողությունը եւս տարբեր կլինի։ Քնած ժամանակ մարդու շնչառական շարժումների թիվը 12-ն էր, մենք հաշվեցինք արդեն 8 ժամյա քնի ընթացքում քանի շնչառական շարժում է մարդը կատարում, եկեք քայլաշարը մեկ անգամ եւս կրկնենք իրար հետ եւ վերհիշենք, ով է հիշում, թե 1 ժամում քանի շնչառական շարժում էր կատարում 720 եւ եթե 8 ժամ էր քնած, այո, դուք ճիշտ եք, 5760 շնչառական շարժում։ Լիսաներ, դուք հիշում եք սովորական ներշնչման ժամանակ քանի սանտիմետր խորանարդ օդ է անցնում մարդու շնչուղիներով։ Այո, ճիշտ է, 500 սանտիմետր խորանարդ օդ է անցնում։ Իսկ հիշում եք ներշնչվող օդում թթվածնի եւ ածխաթու գազի տոկոսային հարաբերությունը։ Այո, թթվածինը 21% է, ածխաթու գազը 0.03%։ Հիմա եկեք վերհիշենք արտաշնչվող օդում։ Արտաշնչվող օդում թթվածինը 16% է, այսինքն օգտագործվում է քանի
քանի տոկոս թթվածին, 21-ից հանաս 16, 5 տոկոս թթվածին, չէ, և արտաշնչվող օդում ածխաթու գազի կոնցենտրացիան ավելանում է, և 0,03 տոկոսից բարձրանում է միջև 4 տոկոս, այսինքն որքանով է ավելանում, 4-ից անում ենք 0,03-ը, կստացվի 3,97 տոկոս, եկեք հիշենք այս տվյալները, այժմ հաշվենք օգտագործված թթվասնի ծավալը։ Եթե մեկ ներշնչման ժամանակ 500 սանտիմետր խորանարդ օդ անցնում է մարդու շնչուղիներով և մարդը կատարում է 5760 ներշնչում, այդ դեպքում քանի սանտիմետր խորանարդ օդ կանցնի շնչուղիներով, անցնում է 2.880.000 սանտիմետր խորանարդ օդ։ 100% օդում 5 տոկոսը օգտագործվել էր թթվածնի, ինչպես մենք դա գտանք, արդեն ես ձեզ բացատրեցի։ Հիմա եկեք տեսնենք 2.880.000 սանտիմետր խորանարդ օդում, որքան է կազմում օգտագործված թթվածնի ծավալը։ Եվ բնականաբար ստանում ենք 0.144 մետր խորանարդ ծավալով թթվածին է օգտագործվել։ Եկեք հաշվենք սենյակի ծավալը։ Սենյակի ծավալը հաշվելու համար մենք լայնությունը, բարձրությունը և երկարությունը բազմապատկենք իրար և ստանում ենք 60 մետր խորանարդ։ Հիմա, թթվասնի տոկոսը 8 ժամյակից հետո կլինի 100 տոկոս օդում, 21 տոկոս թթվածիներ, ներշնչվող օդում, 60 մետր խորանարդ սենյակում, այն կլինի 12.6 մետր խորանարդ թթվածին։ Այժմ 12.6 մետր խորանարդից հանենք օգտագործված թթվասնի ծավալը, որը 0.144 մետր խորանարդ էր, ուրեմն որքան թթվածին է մնացել, 12.456 մետր խորանարդ։ Հիմա փորձենք դա տոկոսի տեսքով ներկայացնել, դրա համար կհաշվենք 100 տոկոս օդում, քանի տոկոսն է թթվածինը կազմում, և ստանում ենք 20.76 տոկոս թթվածին։ Այսինքն, ներշնչվող օդում 21% թթվածին էր, 8 ժամ քնից հետո, այն իջավ 20.76% թթվածին։ Ինչ է սա նշանակում, որ 0.24%-ով թթվածինը նվազել է, այսինքն 21%-ից իջել է 20.76%։ Ես ցանկացա նաև ձեզ այն գրաֆիկի տեսքով ներկայացնել, որ ավելի տեսանելի լինի։ Նույն ձևով կարող ենք հաշվել ածխաթու գազի համար։ Ուրեմն, ներշնչվող օդում ածխաթու գազի տոկոսային հարաբերությունը 0.03% էր 100 տոկոս օդում, 60 մետր խորանարդ օդում կլինի X մետր խորանարդ ծավալի ածխաթու գազ, X-ը հավասար է 0.018 մետր խորանարդ։ Եթե 100 տոկոս օդում 3.97 տոկոս ածխաթու գազը ավելացել է, այսինքն ինչպես դա հաշվեցինք, 4 տոկոս արտաշնչվող օդում էր, ներշնչվողում 0.03 տոկոս էր, 4-ից հանած 0.03, ստացվում է 3.97 տոկոս։ Այժմ տեսնենք, թե 2.880.000 սանտիմետր խորանարդում որքան է ածխաթու գազի ծավալը կազմում, այն կազմում է 0.11 մետր խորանարդ։ Հիմա 0.018 մետր խորանարդին գումարում ենք 0.11 մետր խորանարդ, ստանում ենք 0.13 մետր խորանարդ, իսկ ինչն էր 0.018 մետր խորանարդը, դա 60 մետր խորանարդ սենյակում ներշնչվող օդի ածխաթու գազի ծավալն էր, իսկ 0.11-ը դա ավելացած ածխաթու գազի ծավալն էր։ Հիմա 60 մետր խորանարդ օդում, եթե 0.13 մետր խորանարդ ածխաթթու գազ է, այն կազմում է օդում քանի տոկոս, 0.22%։ Այսինքն, ածխաթթու գազի տոկոսը 8 ժամյակի ընթացքում ավելացել է 0.03%-ից 0.22%։ Այսինքն բավականաչափ, մոտ 2%-ի չափով ավելացել է ածխաթթու գազի կոնցենտրացիան։ Շնորհակալ եմ ուշադրության համար, հուսով եմ տեսանյութը ձեզ համար օգտակար էր և դուք կբաժանորդագրվեք այս YouTube-յան էջին։